Տիկնայք եւ պարոնայք, տղաներ եւ աղջիկներ, եկեք տեսնենք այն մարդիկ, ովքեր ձեզ ճիշտ չեն գնահատել, հատուցումը ինչպես է լինելու։ Ինչպիսի հատուցման են արժանանալու։ Այն մարդիկ, ովքեր ձեզ չեն գնահատել, ճիշտ չեն հասկացել, իրենց հատուցումը ինչպիսին է լինելու։ Իրենց հատուցումը ինչպիսին է լինելու, այն մարդիկ, ովքեր ձեզ ճիշտ չեն հասկացել։ Այստեղ տեսեք, դուք բավականին նվիրված եք եղել։ Իրականում փորձել եք ամեն ինչ անել, որ բալանս պահեք։ Եղել են համաձայնություններ, փոխզիջումներ, խոսակցություններ։ Ինչպիսին է լինելու հատուցումը։ Նախ ասեմ, որ տվյալ անձը կորցրել է շատ հավատարիմ ու շատ կարևոր մարդու, ով ամուր ընկերություն, ամուր հարաբերություններ կարող էր ստեղծել, իսկ հիմա ամեն ինչ գտնվում է թույլ վիճակում, էներգիա չկա, ինքը իր արածի պտուղները դեռ հավաքելու է։ Ինչպեսին է լինելու հատուցումը։ Դիավոլ իր կյանքում առաջանալու է եւ քաոս, եւ կապվածություն, եւ խաբեություն, եւ կեղծ հրապուրանք, որովհետեւ ինքը շատ էգոիստ անձնավորություն է եղել, միշտ մտածել է իր համար լավ լինի։ Անհանգստություններ, ինքը, տեսեք, զղջալու է այդ ամեն ինչի համար։ Ինչպիսին է լինելու հատուցումը։ Հատուցելու է ինքը իր ֆինանսական անհաջողությամբ եւ պավեշ ունի։ Սա նշանակում է, որ ինքը ինչ-որ մեկի զոհն է դառնալու, որ ձեզ ճիշտ չի գնահատել, իրան ճիշտ գնահատող կլինի որպես խաբեբա, որպես վատ մարդու։ Ինքը իր ֆինանսական, այսպես, անհաջողությունն է կրելու, հատուցումը լինելու է ֆինանսի տեսքով, կորուստների տեսքով, քաոսի տեսքով, այնպես որ հատուցումը շատ դառն ու դաժան է լինելու, որովհետև շատ ներդաշնակ հարաբերություններ, թեկուզ ընկերական, թեկուզ սիրային, թեկուզ ընտանեկան, թեկուզ գործնական հարաբերություններ, որտեղ շահը ավելի բարձր է դասվել, քան մարդկային արժեքները, եւ այդ իսկ պատճառով ինքը կհանդիպի իրանից ավելի այսպես խորամանկ անձնավորության, ով իրեն չի գնահատի եւ ինքը այդպես ժերտվա կմնա այդ անձնավորության ձեռքում, կդառնա այսպես խաղալիք, եւ այդ մարդը իր այդ տվյալ անձնավորությունը ինչ ուզենա, այն կանի, որովհետեւ այս մարդը կգնահատվի հավուր պատշաճի տվյալ անձի կողմից։ Ինքը կհասկանա, որ իր ֆինանսական միջոցները, իր կապվածությունը, իր հրապուրանքը ուղղակի իրան զոհ է դարձրել տվյալ իրավիճակին, իսկ հատուցումը շատ չի ուշանա, որովհետև ինքը շուտով քաղելու է իր արածների պտուղները։